այստեղից խոսքս ուղղում եմ բոլոր մեր հայրենակիցներին, որոնք հիմա այստեղ Սահմանադրական դատարանի մոտը չեն։ Թող որևէ մեկից չթվա, որ վաղը որևէ հրապարակում բողոքի ցույցի ժամանակ այստեղ Ավետիք Չալաբյանի լուսանկարն է, Անդրանիկ Թևանյանի, հարյուրավոր, հարյուրավոր մեր հայրենակիցների, որոնք այսօր բանտում են։ Նիկոլը գալու է բոլորի տները։ Նիկոլը գալու է բոլորի տները։ Եւ այդ իշխանության ընտրական կեղծիքները, որը բողոքարկում են մեր փաստաբանները Սահմանադրական դատարանում, չեն ավարտվել ընտրությունների օրով։ Այսօր էլ շարունակում են կեղծել։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ այս իշխանությունը հունիսի 2-ին ազգային ժողովում արտահերթ նիստով ափալ-թափալ փոխելու է ընտրական օրենսգիրքը, որի արդյունքում, սիրելի հարյուր հազարավոր քաղաքացիներ, ում հայրը, ամուսինը, եղբայրը, ազգականը սոցիալական բեռի պատճառով ամիսներ շարունակ ապրում, աշխատում է արտագնա աշխատանքով, փոխելու են օրենքը, այդ մեր բոլոր հայրենակիցներին զրկելու են ընտրության մասնակցելու իրավունքից։ Այս իշխանությունը ամեն օր օրենք խախտելով գնում է բոլորիս հետևից։ Եվ իրականում այս Սահմանադրական դատարանը, անկախ նրանից, թե ամսի 4-ին ինչ որոշում է կայացնելու, այս տարվա ընտրությունները այն համատարած կեղծիքներով, վարչական լծակներով, անօրինականություններով, հարյուրավոր մեր քաղաքացիներին, շտաբներին, աշխատակիցներին ձերբակալելով դարձրեց այլևս համատարած անվստահ ընտրություններ։ Ինչ էլ որոշի Սահմանադրական դատարանը, այս ժողովրդի պատմության մեջ 26 թվականի խորհրդարանական ընտրությունները մնալու են ոչ լեգիտիմ, մնալու են կեղծված, մնալու են հանցագործների ձեռքով մեծ հանցագործություն։ Եվ մի օր այդ բոլոր հանցագործները, համայնքի ղեկավարներ լինի, տարբեր պաշտոնյաներ լինեն, այդ բոլոր հանցանքների համար պատասխան են տալու։ Այդ նորից կրկնում եմ, այն մեր բոլոր հայրենակիցները, ովքեր այստեղ չեն, ովքեր մտածում են, որ իրենց տանը իրենց համար ապահով է, մոռացեք, Նիկոլը գալու է բոլորի տները, ոնց որ եկել է այս տարիների ընթացքում։ Հիմա ձեզնից շատերը լսում են այս ազգականի, այն ազգականի, որ ուրախության, տխրության պատճառով մի քանի օրով եկել է Երևան, Հայաստան։ Ստիպելով տանում են 25 օրյա վարչական հավաքների, արատավորում են մեր բանակը, արատավորում են մեր առաջնագիծը, մեր անվտանգությունը, մենակ իրանց կարողանան պահել։ Ու շնորհակալ եմ բոլոր այն մեր հայրենակիցներին, ովքեր անցնող ամիսների ընտրարշավի ժամանակ, իմանալով, որ ամեն մեկի տունը առավոտը 7-ին քննիչն ու ոստիկանը գալու է, մինչև վերջ կանգնեցին, ամեն ինչ արեցին սրանց հեռանալու համար։ Եվ վստահ եմ, ձեր պայքարը, ձեր արդյունքը ունենալու է վերջնական հաղթանակ։ Շնորհակալ եմ։